տարի առաջ այս արտադրամասում հաստոսների աղմուկը լսել էր նույնիսկ կողքի փողոցից։ Այժմ, երբ 50 հաստոսներից միայն 10-ն են աշխատում, այս արտադրամասի նախկին աշխատողները 25 տարի անց վերհիշում են այս պատերի ներսում ստացած իրենց մասնագիտական գիտելիքները, հուշում իրար երբեմնի մասնագիտական գաղտնիքները և փորձում հունի մեջ մտնել։ Մենակ գործվածքային արտադրությունում 1200 մարդ է աշխատում։ Իսկ ընդհանուր 1560, ովքի կանգնած։ Այսօր աշխատենք էլ նույնը կդառնա երևի, եթե հումքը բավարարվի, աշխատելու են մարդիկ, ուզում են աշխատել։ Ո՞վ լավանական, Հեռնային Ղարաբաղի կառավարությունը որոշել է վերագործարկել սովետական տարիներին մեծ համբավ ունեցող նախկին Ղարմետաքս կոմբինատը։ Պատերազմից հրաշքով փրկված Ղարմետաքս կոմբինատի շենքը, որտեղ ժամանակին աշխատում էին շուրջ 3000 հոգի, առաջիկայում կդառնա բրդի վերամշակման, կտորի արտադրման և գորգագործության ֆաբրիկա։ Նաև կողոցի Ղարաբաղի ոչ խնդրագործության հարցեր կողոցի, այսինքն բուրդը, որը որ այսօր չգիտեն ինչ անեն, ազնեն, այս գործարանը լրիվ ընդունելու է և այդ բուրդից պիտի ստանանք, թե առաջի անգամ Ղարաբաղում մարդեն թե լինի ստանալու, նոր առաջի անգամ մեր նոր պատմության մեջ և սովետական նոր պատմության մեջ։ Առայժմ շինարարական Երուսաղեմի մեջ գտնվող գործարանում ընդամենը մի քանի հաստոսներ են գործում, որոնք կտոր են արտադրում, որն էլ ուղղվելու է ներքին պահանջարկի լրացմանը։ Կառավարությունը ստեղծում է բիզնես միջավայր մեր հետ, որտեղ որ լրիվ ապահովված է լինելու ամեն ինչով, բիզնեսի պահանջները ու հրավիրվել են ինվեստորներ, բիզնեսմեններ, որոնք որ կարան իրենց բիզնեսը ստեղ իրագործեն։ Ինչ այստեղ վերականգնում է գորգագործության համար նախատեսված սենյակները, Շուշիում շուրջ 20 կանայք արդեն աշխատանքի են անցել։ Ըստ մոտավոր հաշվարկների, առաջիկայում նախկին Ղարմետաքս կոմբինատի շենքում կբացվի 1000 աշխատատեղ, այսպիսով կառավարությունը փորձում է լուծում տալ կանանց և բանակից զորացրված սպաների զբաղվածության խնդիրներին։ Դժվար է նա, որ աշխատանք լինի, չէ, ապրելը հեշտ է, որ աշխատանք չկա, նոր եմ աշխատում մախրը, ամուսնես վիրավոր։ Հիմնական նպատակը և աշխատատեղերի բացումն է և հայկական գորգերի վերականգնումը, որը կորում հայ ժողովրդի արվեստը մշակում։ Իրանք մեծ սիրով են գալիս, որտեղ կանանց մեծ մասը աշխատանք չունեն։ Դե հիմա մենք աշխատում ենք և գործել Ղարաբաղի ամբրդը, որովհետև Ղարաբաղի ամբրդը եղել է նախկինում մեր մեզ գորգի որդ, շատ որակով բուրդ Ղարաբաղի ամբրդը, աշխատում ենք վերականգնել այդ հին նախշը, զարդա նախշը։ Իսկ պահանջարկ կա շուկայում ընդհանրապես Ղարաբաղյան գործը։ Ուզում ենք կլինի,